Սամվել Բաբայանը պահանջում է հեռուստաբանավեճ Ռուբեն Վարդանյանի հետ։ Ինչ հարց է լուծվելու այդ բանավեճով կանադառնանք ըստ էության։ Բարի օր։ Արցախի պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանը պահանջում է հեռուստաբանավեճ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի հետ։ Այդ հայտարարությունը, որ հրապարակել է Բաբայանի առաջնորդած միասնական հայրենիք կուսակցությունը, հաջորդել է Ռուբեն Վարդանյանի հայտարարությանը, որը հնչել էր դրանից ժամեր առաջ տեղի ունեցած ասուլիսի ընթացքում։ Գիտեք, ես չգիտեմ ինչի մասին ասում Բաբայանը, ես իրան մենակ մի անգամ եմ տեսել այս 9 ամսվա մեջ, գնացել եմ պալիտում իր հանդիպումներ քաղաքացիների հետ, որի ներկային 35 հոգի մարդ, ես նայի, որ ինքը նկատեց իր տեսլականը, որ ես ուզում էի լսեի, ու իր հետ բարևենք մի անգամ ձեռք ենք սեղմել իր հետ մի անգամ այդ հանդիպումից հետո, որը շատ կարճ էր, 25 րոպե էր և հասկանալի չէր ում համար և ոնց էր, բայց դե… Իսկ Բաբայանը օրեր առաջ Ստեփանակերտում հարահավաք էր արել, որի մասնակիցները պահանջում էին նրան նշանակել պետնախարար։ Բաբայանն ասում է, որ 100 օրում կփոխի իրավիճակը, թեև այդքան էլ պարզ չէ, թե ինչպես և հատկապես ինչ առումով։ Մենք ձեզանից խնդրել ենք 2 տարի էլ մենք կառավարում ենք 100 օր։ Եթե վատ ենք կառավարում, մի հրամանով ազատում ենք, եթե կարում ենք կառավարենք, կառավարում ենք։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հարավակից հետո հայտարարել է քաղաքական խորհրդակցություններ սկսելու մասին, և ահա Ռուբեն Վարդանյանի ասուլիսից հետո Սամվել Բաբայանի քաղաքական ուժը հայտարարում է հեռուստաբանավեճի պահանջի մասին։ Ռուբեն Վարդանյանը կգնա Սամվել Բաբայանի հետ բանավեճի, գլխավորն իհարկե դա չէ, այլ այն, թե ինչ կտա այդ բանավեճը Արցախին և արցախցիներին։ Կբացի Լաչինի արգելափակված միջանցքը, Արցախը սննդամթերքով կապահովի, շատ թե քիչ կվերականգնի Արցախի բնականոն կյանքը, կլսնի դատարկվող սարսանգը, կապահովի Արցախը գազով և էլեկտրաէներգիայով, թե այդ ամենի փոխարեն կապահովի ընդամենը տեսարանով, հարությունը կդիտի հեռուստաբանավեճը, մի մասը կհայտարարի իր համակրանքը մեկի, մյուս մասը մյուսի հանդեպ։ Բայց ինչ կլինի առարկայորեն, որը կփոխի հարային կյանքը Արցախում, սա գլխավորն է։ Արցախի հասարակական քաղաքական կյանքում ծավալվող ցանկացած զարգացում պետք է չափվի այսօր դրանով, որևէ մեկի, որևէ մի քայլ, ինչ է փոխելու Արցախի համար, ինչ խնդիր է լուծելու։ Ընդ որում թող չստեղծվի տպավորություն, թե բանավեճը մերժելի է միարժեք։ Ամենևին, բանավեճը քաղաքական կյանքի էական բաղադրիչներից է և այն կարող է լինել իսկապես առողջ քննարկումների միջավայրի ձևավորման միտված քայլ։ Ըստ այդմ, եթե Սամվել Բաբայանն ու Ռուբեն Վարդանյանը կարող են բարձրացնել այդ ծանրաձող նշաձողը, ապա բանավեճը կարող է լինել նույնիսկ օգտակար, եթե ոչ, ապա թերևս պետք է փակել թեման, այդ թվում ոչ միայն դեմ դիմաց, այլ նաև սկսված հեռակա բանավեճի մասով, և մտածել Արցախին բարի բուն և պատկերավոր իմաստով հաց, ոչ թե տեսարաններ հասցնելու գործնական ուղիների մասին։ Խաղաղություն աշխարհին։